Գիտեք, ես դժվարանում եմ մարդկանց սպասումներին գնահատական ներտալ, բայց նաև ողջունում եմ այդ սպասումները որոշակի հոգևոր ապրումների արտահայտություն են։ Իսկ ինչ վերաբերում է, ինչ կփոխվի, պիտի աղոթենք, պիտի գործենք, որ ամեն ինչ փոխվի, և կարծում եմ երկար ժամանակ չգնաց սպասմանը, դրանից հետո կարողանանք անել, դժվարանում եմ կանխագուշակումներին տրվել։ Նաթան Սրբազանի հարցը կթողնեմ, Նաթան Սրբազանը կարող եք շարունակել։ Չէ, առաջին հարցը ինչ է, լոգոտիպը նկարտի ունեք մեր, ուրեմն այնտեղ եթե ուշադիր եղել եք, ներկայացված է Արարատ սարը, մայր տաճարը և Նյուրոնի կացը։ Շատ տարօրինակ է, որ Արարատ սարի ներկայացումը ներկայացվում է որպես պահանջատիրություն։ Ենթադրում եմ ես մտավախություններից ելնելով է, որ Արարատ սարի նկատմամբ այդպիսի ֆոբիաներ են ձևավորել տարբեր մարդկանց մոտ։ Արարատ սարը մեզ համար ուխտ է, ուխտ է, հիշողություն է, վերադարձ է դեպի արմատները, և պատահական չի, որ հենց այդ երեք խորհրդանիշներն ենք դրել այնտեղ։ Մայր տաճարի մասին ասեցի, Նյուրոնի մասին ևս ասեցի, դրանք ուրեմն հավաքական խորհրդանիշներ են, որոնք բնորոշում են մեր ինքնությունը։ Արարատ սարը մարդկության երկրորդ ծննդավայր լինելու իր պատմական իրողությամբ, տաճարը մեր քրիստոնյական ինքնության ամենացայտուն վկայությունը լինելու իրողությամբ, և Նյուրոնը հավաքաբար բոլոր հայերին միավորելու և համախմբելու իր իրողությամբ։ Կարծում եմ, որ մենք ավելի արտահայտիչ խորհրդանիշեր չենք գտնի մեր պատմության մեջ։ Ավելին ասեմ, երկրները, որոնք չունեն այդպիսի, ժողովուրդները, որոնք չունեն այդպիսի խորհրդանիշեր, իրենք հորինում են դա։ Ես չեմ ուզում ժողովուրդների անուն տալ, բայց դուք ինձ թվում է դժվար չի ձեր մտքում ֆիքսեք, թե որ երկրներ եք այցելում և թե ինչ տեղեր եք այցելում, որոնք ներկայացում են այդ երկրների խորհրդանիշ, բայց որոնց պատմությունը 100 ամյակից ավելի չի ձգվում։ Եվ իհարկե զարմանալի է, զարմանալի մեղմ եմ ասում, տարօրինակ է, որ մենք կամովին հրաժարվենք այնպիսի խորհրդանիշներից, որոնք 1000 ամյակների պատմություն ունեն, ինչքան էլ որ դա փորձ արվի ներկայացնել պատմական Հայաստանի վերապրուկ։ Իրականության մեջ մենք պետք ունենք այդ արժեքներին, այդ խորհրդանիշներին կարչելու, վերագնահատելու, միայն դրանց պատկերները չի, որ պետք է օգտագործենք։ Ես մի քանի անգամ այդ օրինակը բերել եմ, հիմա տեսեք, որևէ մեկը, որ գործի անդունվում, իրենից ռեզյումե են ուզում, չէ՞, ռեզյումեն, որ տանում են, ներկայացնում են, ռեզյումեի մեջ մարդիկ ներկայացնում են իրենց հաջողությունների պատմությունը։ Հիմա ի՞նչ է առաջարկում, մեզ առաջարկում են, որ մեր այդ հաջողությունների պատմության միստվար մասը ջնջենք, ասենք, քանի որ այդ հաջողությունների որոշ մասը ինչ-որ մարդկանց մոտ ինչ-որ ագրեսիաներ առաջացնում։
Իհարկե կարող է նաև ագրեսիա առաջացնել, բայց դա այնն է, ինչ որ մենք ունենք։ Մենք չենք կարող մեր ծնողից հրաժարվել միայն այն պատճառով, որովհետև մեր իր զավակ լինելը ագրեսիա է առաջացնում ինչ որ մարդկանց մոտ։ Ես ինքնությունը հենց այս կոնտեքստում, այս կոնցեպտի մեջ եմ տեսնում։ Եվ առիթից օգտվելով ես ուրիշ հարց մնաց, որ պետք է արդեն բանադրանքի վերաբերյալ։ Բանադրանքը մենք երկար ժամանակ չենք օգտագործել և աստված տա, որ երբևէ չգործադրենք։ Բայց մենք այդ մեխանիզմը ունենք։ Աստված գիտի, ես նորից չտրվեմ կանխագուշակումներին, բայց եթե դա դարձավ միակ ճանապարհը ինչ որ աղետներից խույս տալու համար, կանխելու համար, իհարկե կասկած չունեմ, որ պետք է այդ ճանապարհի ծառայությունից էլ օգտվել։ Տրանսգենդերների մասին Նաթան Սրբազյանը ինքն ասաց։ Բանադրանքը, երբ որ ասեցի, գիտեք, բանադրանքը այդպես դյուրին բան չէ, բանադրողի համար է, որտեղ բանադրանքը հավասար է հոգևոր նորաբաց, չեմ կարծում, որ որևէ դատավոր նման դատավճիր արձակելուց իրեն լավերսքով։ Եվ պարզապես ուզեցի այս բացել ասել, որ այդպես մզովել, բանադրել, դյուրին, դյուրին այդ պետք չունի ոչ ֆիգուրալ վիճակով օգտագործելու համար։ Ինչ խոսքը մեր եկեղեցու ավանդապահության մասին է, բնականաբար մեր եկեղեցին ավանդություն պահող է, իր իսկ ազգային ինքնությունը և ամեն ինչ բոլոր ժամանակներում արվել է ազգային ինքնությունը պահելու բոլոր իր գործոններով, բոլոր իր կոմպոնենտներով։ Այստեղ բնականաբար ավանդապահությունը առաջնահերթ է լինում, սակայն երբ որ ես ասեցի, բայց կոնսերվատիվ չի և առաջադեմ, սա չգիտես ինչու, չհիշեցի, որը շատ ավելի մեր եկեղեցու ընդհանուր հոգևոր կերպարն է։ Ավանդապահությունը մեզանում հենց այն է, որ մենք չենք կիսում պատմականի և ներկայի, այլ ամբողջը մեզ համար ներկա շարունակական։ Տեսեք, նույն լեզվի հարցը մենք մինչև այսօր գրաբարը ողջ կենդանի ենք պահում եկեղեցում և չենք հրաժարվում, թե և շատ դիմումներ կան, թե ինչու գրաբար է, այս չի հասկանում, այն չի հասկանում, բայց գիտեք կան արժեքներ, որոնք շատ ավելի կարևոր են, կան մի հոգու հասկանալ չհասկանալու, որը կարող է շատ հանգիստ հասկանալ։ Ի վերջո այսօր մենք չենք ապրում մագաղաթե գրքերի դարում, այսօր ամեն մեկը հեռախոսի իրեն հետաքրքրող գրաբարյան տեքստի աշխարհաբարը կարող է քթել և ծանոթանալ։ Սրանք պարզապես պատճառաբանություն է, եթե չասելու համար ոչ հայերեն բառով մահանալեր փնտրել միշտ էլ կամ։ Մենք սիրում ենք այդ բանը փնտրել և այն ինքնաարդարացմամբ զբաղվել։ Ինչ խոսքը ուրեմն ապաշխարության և մեղքի հետ կապված, պարն օրանում է, որ նորից ուզում եմ գալու այն հինգ հարցը, որ եղավ, որ շատ հստակ է և ավետարանել ասում է, որ բժիշկը դիվանդի համար է, բժիշկը առողջի համար չէ, և երբևէ եկեղեցու ներողամտության ոգու, որ նաև մեր գրաբարյան լեզվի մեջ երկ այն ամտությունը կա, համբերատորություն տուներով ամտությունը, սա զուտ քրիստոնեական շնորներից մեկն է։ Եվ հարցը նրանում է, որ մենք ընդունում ենք որևէ մեղավորի, որովհետև առաջնահերթը նրան պիտի ընդունենք, բայց երբևէ չենք ընդունում մեղքը։ Եվ հենց դրանում է կայանում, որ մեղավորը գալիս է, նրանք ընդունում ենք, իր մեղքը չընդունելով, որպեսզի ինքն էլ այդ մեղքից հեռու մնա։ Սա կարծեմ, թե
պատասխանը բոլոր ուրիշ նաև վիճակներում նման հարցի համար։ Ինչ խոսք է Ֆրանսիայում տեղ ունեցածի համար, գիտեք, դեռևս կոշտ պատասխաններ կամ ինչ-որ բուրն այսպես շապիկը պատրելով մեջտեղ ընկնելը դեռ չի նշանակում, դու դավաճանում ես քո քրիստոնեական հիմնավոր արժեքներին, չէ պաշտպանում ես։ Շատեր կան, որ այդպես հենց իրենց շապիկը պատրելով պաշտպանության մեջ են ընկնում, բայց դա պետք է նորիցելի ժամանակակից մեր կյանքի որոշակի պահանջների համար, այսինքն սեփական վարկանիշների համար։ Մենք այդ անհանգստությունը չունենք։ Գիտեք, այսօր 21-րդ դարում բոլորը չափազանց անհանգստացած են սեփական վարկանիշի եւ հերինացի, չէ՞։ Բայց որևէ մեկը չի անհանգստանում իր հոգու համար։ Եկեղեցին իր վարկանիշի համար չի որ անհանգստանա, եկեղեցին հենց իր հոգու և իր հավատացյալներու հոգու համար է անհանգստանում նշտանից։ Եվ վերջո երբեմն բաներ կան, որ պատասխանները լինում են ավելի ադեկվատ, պատասխանները լինում են ոչ ադեկվատ, և այս պարագային մենք շատ հստակ մեր վերաբերմունքը արտահայտել ենք, և կարծում եմ, որ որովհետև գիտեք, որ նույն այդ Ֆրանսիայի դեպքերի համար նրանք էլ մյուս կողմը ներողություն խնդրեց, որ այդ մտածված չի արվել, պարզապես եղել են ինչ որ։ Եվ այսօր մենք աշխարհի դեմ մեր պահանջներն ու անհանգստությունները շատ ավելի լուրջ և շատ ավելի հիմնավոր բերելու ունենք շատ ու շատ ուրիշ խնդիրներ։ Ի վերջո այսօր մեր քրիստոնեական ժառանգությունն է վտանգին տակ, այսօր մեր քրիստոնեական ինքնությունն է վտանգի տակ, այսօր Արցախ աշխարհում մեր հարազատների, քույրերի, եղբայրների գերեզմաններն են պղծման վտանգի տակ, որը կարծես թե երբեք չեն էլ հիշում, որ շատ կարևոր է գերեզմանները վտանգված են։ Ոչ միայն այդ, այսօր մենք պետք է նաև աշխարհին կարողանանք կրկին ապացուցել, որ այն ինչ, որ Արցախ աշխարհում ունենք, դա մեր։ Գիտեք, հավանաբար սուտը որքան մեծ է, այնքան վստահելի է, և այնքան շատ են հավատում դրան, այս մասին չեմ ուզում երկարելու խոսելու, բայց ամեն պարագային առիթ եղավ, և բոլոր դուք լրագրողները դեռ պետք է շատ անհանգստացած լինեք, հատկապես այսօր այն քեզերից, որ անընդհատ Արցախի հայկական մշակութային եկեղեցական ժառանգությունը հռչակվում է որպես ոչ հայկական, այլ ուրեմն դեռևս 50-ական թվականների Բունյաթովշինայի սկսածի շարունակությունը այսօր լուրջ թափ է առնում, այս սրանք մեզ համար շատ ավելի մեծ անհանգստություններ են։ Չմտածեք, որ քրիստոնեական արժեքների նկատմամբ ինչ-որ վիրավորական բան կարևոր չէ, բայց այսօր մենք ազգովին նույն քրիստոնեական արժեքների և ինքնության պաշտպանության շատ ավելի կարևոր քննիչներ ենք։